Ստամբուլի Այա Սոֆիա տաճարում միշտ լսելի է ինչ-որ շշունջ, աղմուկ։ Հնամենի լեգենդը պատմում է, որ դա հույն քահանայի ձայնն է։ Նա 1453 թվականից անհետացել է պատերի ներսում ու աղոթք է կարդում։ Ըստ ավանդության, քահանան կրկին կհայտնվի բեմի մոտ իր ծառայությունը շարունակելու, երբ Սուրբ Սոֆիայի տաճարի գմբեթին դարձյալ շողա քրիստոնեական հավատի խորհրդանիշ Սուրբ խաչը։ 1976 թվականին ինձ բախտ վիճակվեց Եվրոպայի շուրջը ճամփորդություն կատարել։ Առաջի կետը Ռիգան էր, վերջին Օդեսան եւ ճամփորդության վերջի քաղաքը Ստամբուլն էր։ Գիտեք ինչ կա, մենք Ստամբուլում լիքը հայկական հիշողություններ կան, բայց մենք սովետական նավում էինք, սովետական տուրիստերի հետ եւ մեզ հաջողվեց այնուամենայնիվ գնալ Սկյուդարի գերեզմանատունը գոնե Պետրոս Ձուլյանի արձանին գերեզմանին այցելել։ Եվ անշուշտ առաջին հերթին այցելեցինք Այա Սոֆիայի տաճարը։ Բարով չեմ կարող ասել, չշմեցրեց, ապշեցեց տաճարը իր հսկա չափերով, իր գեղեցկությամբ, իր ճոխությամբ, բայց մեղք չհամարվի ասել, այդ ճոխության հարցության մեջ ես Աստծուն չգտա։ Կոստանդնուպոլիս քաղաքը դա հիմնադրվեց Բյուզանդիոն քաղաքի դեղում կամ զարգացավ նախկին փոքրիկ Բյուզանդիոն ավանից, որը հունական բնակավայր էր։ Նրա հետագա զարգացումը կատարվեց Կոստանտին գայսրի կողմից, Կոստանտին առաջին գայսրը, որը 4-րդ դարի 30-ական թվականներին զգալով որ հռոմեական գայսրությունը բարբարոս ցեղերի հարվածի տակ է, նա դեղափոխվեց կամ գայսրության մի մասը դեղափոխեց դեպի այնպիսի մի ավելի խաղաղ տեղ, որտեղ որ այդ այսպես հարցակումներից հեռու կարող էր լինել։ 1453 թվականի մայիսի 29-ին Սուլթան Մուհամմեդ կամ Մեհմեդ II-ը գրավեց Կոնստանտինոպոլիսը։ Թուրքերը թալանեցին, ավերեցին բյուզանդական կայսրության ծաղկուն մայրաքաղաքը։ Մուհամմեդը ձին ըստած մտավ գրավյալ քաղաքի գլխավոր քրիստոնեական տաճարը Սուրբ Սոֆիա եւ հայտարարեց, որ այն դարձնում է սուլթանական մզկիթ։ 3 օր անց այստեղ կատարվեց առաջին մուսուլմանական աղոթքը։ Սուրբ խաչը փոխարինվեց կիսալուսնով, իսկ հետագայում տաճարի շուրջը կառուցվեցին 4 մինարետներ։ Թուրքերի մոտ մտայնություն կա, այնր խորը նստած մտայնություն, որ այն ինչ թուրքական հողի վրա է, թուրքական է։ Բոլոր մշակութային արժեքները, որ ստեղծված են, թուրքական են։ Բյուզանդական չկա, հայկական չկա, հունական չկա, ոչ բան չկա։ Նախ առաջինը, այդ հողը թուրքական չէ։ Դա զախտված հող է, դա իրենց հայրենիքը չէ։ Հետո ինչքան կարելի է որ դարների մշակույթը սեփականացնել եւ Աստծուն, իրենց Աստծուն աղոթել ուրիշ Աստծո տան մեջ, այսինքն Մուհամմեդին աղոթել Քրիստոսի տաճարի մեջ։ Բյուզանդական կայսրության մայրաքաղաք Կոնստանտինոպոլսի շքեղ ճարտարապետության գլուխգործոցն է Սուրբ Սոֆիայի տաճարը։ Այա Սոֆիայի տաճարի մեծակորձությունը մենք պետք է հասկանանք, որ նա քրիստոնեական ճարտարապետության մեջ խոսք էր, այսինքն նա միահյուսում է Սողոմոնի հայտնի հռչակավոր առասպելական տաճարը, որը շատ մեծ էր, եւ միահյուսում է Պանթեոնի հռոմեական Ֆլավիոսների Պանթեոնի, այսինքն բոլոր աստվածների տաճարի հետ, որը կենտրոնակմպետ էր։ Եվ բադահական չէ, որ տաճարի հորինվածքը ոչ թե բազիլիկա, այլ կմպետավոր բազիլիկա, այսինքն Սողոմոնի տաճարը միահյուսում է կենտրոնակմպետ Պանթեոնի, որը այսպես ասած Ապոլիդորոս Դամասկոսցու մեծակորձությունն է համարվում 125 թվի, որ ուներ հզոր կմպետ։ Բնականաբար Հուստինիանոս կայսրը իր համար ուզում էր կառուցել այնպիսի մի տաճար, որը լիներ հզոր, թրիչկով, մեծ եւ մրցեր Պանթեոնի տաճարի։ Պանթեոնի տաճարի թրիչկը մոտավորապես 42-43 մետր է։ Դա այն քարի կմպետ, այսպես քարով կառուցված տաճարն է, որը իհարկե կմպետի մասում բետոնյա է,
որ ավելի ընդարձակել հնարավոր չէր։ Այդ տաճարը, եթե որ ցանոթ լինեք, ունի գլոր հատակակից, նիշաներ ներսում, վերևից լուսավորություն, 60 մետր բարձրության վրա բացված եւ կմփետ, շատ գեղեցիկ, այսպես կեսոններ, ուղղակի ջարդարաբույթյան գադարելակորձություն է։ Հուստինյանոս առաջին կայսեր օրոք եւ նրա գործուն մասնակցությամբ տաճարը կառուցել են ականավոր ճարտարապետներ Դրալեսցի Անտիմոսը եւ Միլեցի Իսիդորը 532-ից 537 թվականներին։ Սրանք հունական ցակումով ջարդարապետներ են, որքան էլ որ նրանք անունների առաջ թուրքականացված անուններ են տնում Այդեն եւ այլն, բայց իհարկե դրանք մի փոքր հեղեղուկ են եւ այս երկու ջարդարապետները, երբ որ Հուստինյանոս կայսրին ներկայացրեցին նոր հորինվածքը, կմփետի տրիշկը ընդամենը 32 մետր էր։ Կմփետավոր բազիլիկա ասելով մենք հասկանում ենք երկար մի գառույց բազիլիկա, որի մեջտեղը կան 4 սյուներ եւ այս սյուները իհարկե հայկական իրականության մեջ բացառիկ բան են, հայկական իրականության մեջ մենք չունենք այդպիսի բաներ, այդ հենարանների ամեն մեկը 3 մետր 6 մետրի վրա, այսինքն այս սենյակից ավելի մեծ է։ Եվ նրա վրա բոլորվող կմփետը, որը գտնվում է շուրջ 50 մետր բարձրության վրա, 32 մետր թռիչք ունի։ Ընդհանուր տաճարը պաստորեն, եթե որ մենք հիմա վերադառնանք դեպի Պանթեոնի տաճարը, Պանթեոնի տաճարը ընդհանրապես 1500-1600 քառակուսի մետր պետք է լիներ։ Իսկ տվյալ դեպքում մենք նվաճում ենք 32 մետր կմփետով, որը հագարակ որ փոքր էր, քանի որ դա կմփետավոր բազիլիկ էր, այսինքն բազիլիկար երկարավուն գառույց էր, երկարությամբ 80 մետր է եւ լայնքով 70 մետր է, 5600 մետր քառակուսի տարածություն ենք նվաճում։ Շինարարության ժամանակ օգտագործվել են Ասիայի, Հունաստանի, Իտալիայի կղզիների հայտնի տաճարներից, Եգիպտոսից բերված թանկարժեք քանդակներ, սյուներ, բազմագույն ու շքեղ շինակար, հիմնականում մարմար։ Հունական աղբյուրները վկայում են, որ աշխատել են մոտ 10,000 բանվորներ 100 քարագործ վարպետների գլխավորությամբ։ 5 տարի, 10 ամիս եւ 10 օր տևած շինարարության ժամանակ տաճար հաճախակի այցելել է Հուստինյանոս առաջինը եւ անձամբ հետևել աշխատանքին։ Տաճարը ըստ էության նորարարական կոնստրուկցիաներ ուներ։ Եթե որ Պանթեոնի տաճարը հենվում էր բոլորակ բադերի վրա, որոնք հնարավոր չէին ընդարձակվել, եւ այդ բադերը 3-ից 5 մետր լայնություն ունեին տվյալ դեպքում, այստեղ մենք պիտի տեսնենք, որ ոչ թե բադերի խնդիրը, այլ բոլորովին դարաձական հորինվածք է առաջ քաշվում, 4 հենարանները պաստորեն իրանց գողային մասերում ունենալով այդ 3 մետր 6 մետրի հենարանները, մեջտեղում ունեցան էքսեդրաներ։ Էքսեդրան դա փոքրիկ շինություններ են, որոնք մենք ունենք նաև Զվարթնոցի տաճարի օրինակում, որոնք հենարաններին ավելի այսպես ասած զորավի հենարաններ են տալիս։ Մենք այստեղ պիտի հասկանանք, որ կմփետը աշխատում է եւ իր բարակձում մեկ ստեղծում է հրող ուժեր։ Եվ այդ հրող ուժերը պաստորեն թիմագայում են եւ էքսեդրայի փոքր սյուները եւ հիմնական այդ բարձր սյուները։ Մյուս կողմով պաստորեն տաճարը բնականաբար քրիստոնեական տաճարի իդեալական խնդիրներից մեկը դա էր, որ անխափան դեսանելիություն պետք է ստեղծեր դեպի խորանը, որտեղ որ կատարվում էր ծիսագադարությունը կամ Քրիստոսի զոհաբերությունը եւ բադարակը։ Եվ այդ առումով այդ ուղղությամբ մենք էքսեդրաներ չէինք կարող ունենալ։ Եվ էքսեդրաների փոխարեն մենք տեսնենք, որ կմփետը որ տրվեց, կմփետի երկու գիսակընթեր, որոնք մենք կմփետարտ ենք անվանում, նրա դակ տրվեցին եւ նրանք հերթական երկու կողմերում նույնպես ավելի փոքր բաների վրա, կմփետարտերի վրա նստեցին։ Մի մեծ, այսպես ոնց որ վրանացել մի տարածություն է օդի մեջ 60 մետրի վրա, փած կանաչ գույնով, այսպես ջախրող բավական հետաքրքիր երկնային դպավորություն է ստեղծում։ Տաճարի օծման օրը 537 թվականի դեկտեմբերի 26-ը դարձել է համաժողովրդական տոն։ Ասում են Հուստինյանոս կայսրը արծաթով է ողողել մայրաքաղաքի բնակչությանը։ Ուսումնասիրողները Սուրբ Սոֆիայի տաճարի կառուցումը համարում են նոր փուլի սկիզբ քրիստոնեական ճարտարապետության պատմության մեջ։ Այն բազիլիկ տեսակի տաճար է գմբեթով, որով ստանում է նոր տեսք ու նկարագիր։ Զարմացնում է հսկայածավալ տաճարի գմբեթը, բարձրությունը հատակից 55.6 մետր է, տրամագիծը մոտ 33 մետր։ Կառուցումից 17 տարի անց երկրաշարժից գմբեթն ավերվում է։ Այն վերականգնում է ճարտարապետ Իսիդորի թորը, սակայն 986 թվականին դարձյալ երկրաշարժից գմբեթը կրկին փուլ է գալիս, վնասվում են տաճարի առանձին հատվածներ։ Այս անգամ ավերվում է գմբեթի արևմտյան հատվածը, այսինքն գիսակմբեթի կամ գմբեթարտի, եւ դա թուլացնում է բնականաբար եւ միջոցառումներ են արվում դրա վերականգնման համար։ Բայց մենք պիտի տեսնենք մի ուրիշ թվական 980 թվականներին
այստեղ կատարվում է մի երկրաշարժ եւս, մեծ երկրաշարժ, եւ այդ երկրաշարժի ընթացքին առհասարակ եկեղեցին ավերվում է եւ որոշ ժամանակ փակվում է։ Վասիլ II կայսրը հրավիրում է այս անգամ Դրդաճ ճարտարապետին, զարմանալի չի թվա, որտեղ Դրդաճ ճարտարապետը եւ հայ ճարտարապետները մեծ հրճակ ունեին ռեգիոնում, շատերը զարմանում են, որ Հայաստան, Բյուզանդիա նրանք մեկ ռեգիոնի քաղաքներ են։ Անին Հայաստանի մայրաքաղաքն էր, որը գտնվում էր Բյուզանդիայի հարավում եւ նրա մայրաքաղաքը Կոստանդնուպոլիսն էր, երկու իրար մոդիկ բավական հարաբերող, այսպես իրար հետ մեծ հարաբերություններ ունեցող երկրներ էին եւ նրանց մայրաքաղաքները գավի մեջ էին եւ հրավիրվեց պաստորեն Դրդաճ ճարտարապետը այս մասին դեղեցությունները հստակ են։ Մենք Այա Սոֆիայում գիտին հարցրինք, թե այս գմբեթը հոյակապ գմբեթը որ փրդեր ժամանակին ով է վերակառուցել ասաց Խոջա Սինանը Պարկասանում տվեց, ասացինք ինչ ազգ է, ասաց ալբանացի։ Հայաստանից Կոնստանտնուպոլիս է գալիս ճարտարապետ Տրթատը։ Այս մասին է հիշատակում նաև ասողիկ պատմիչը։ Որքան որ գարձվում է, որ սրա մասին դեղեցություններ չկա, շատ հստակ վիմակրական արձանագրություններ կան, շատ հստակ ժամանակրական տվյալներ կան, եւ հայ մատենագրության մեջ, եւ բյուզանդական, եւ համաշխարհային քրագանության մեջ է մտել, եւ իհարկե եվրոպացի բազմաթիվ մասնակիցներ այս հարցին անդրադարձել են, այնպես որ մեր ժամանակներում գասկածի տակ վերցնող հարցը դա պատմական իրականություն է եւ իրադրություն է։ Տրթատը նախապես պատրաստում է եկեղեցու մանրակերտը, որի վրա պետք է լուծվեին ճարտարապետական եւ կառուցվածքային բնույթի ընդհանուր խնդիրներ։ Միայն փայտամածերի կառուցումը կայսրական գանձարանի վրա արժեցել է 1000 լիվեր ոսկով։ Ցուցաբերելով փայլուն վարպետություն, Տրթատը կառուցում է գմբեթը, վերակառուցում տաճարի վնասված հատվածները։ Ասողիկի վկայությամբ վերականգնումից հետո տաճարն ավելի վայելչագեղ տեսք ստացավ, քան նախկինում էր։ Դրդաճ ճարտարապետը համաշխարհային ճանաչում ունեցող ճարտարապետներից մեկն է, որի հրճակը իր երկրից դուրս էր։ Մենք դրսում կառուցված շենքերից մի-միան դեղյակ են Այա Սոֆիայի մասին թերևս, հավանաբար նա ունի բազմաթիվ այլ կառույցներ, բայց նա անի մայրաքաղաքանալու, այսպես ագունքների վրա երկանքնեց 10-րդ դար, 11-րդ դարի այդ անցման փուլում եւ նրա հայտնի գործերից վստահաբար որ մենք կարող ենք ասել անի մարտաճարն է, Շուրբ Բրգիչ Գլոր եկեղեցին է, Արգինայի եկեղեցին է եւ կան այլ կառույցներ, որոնք վերակրվում են Դրդաճ ճարտարապետին եւ Դրդաճ ճարտարապետի հեղինակությունը կամ կառույցները միան չի սահմանափակվում անիով, գարձում է որ նա Հայաստանի դարբեր կողմերում նաեւ ունեցել է դարբեր շենքեր, ինչպես Լորիում եւ այլ վայրերում։ Տրթատի վերականգնումից հետո արդեն 1000 տարուց ավելի Սուրբ Սոֆիայի տաճարը կանգուն է։ Ասում են Կոնստանտնուպոլսի գրավման օրը 10000 մարդ է պատասպարվել եկեղեցում։ Քրիստոնեական մշակույթի խորհրդանիշ դարձած այս ճարտարապետական գլուխգործոցին Սուրբ Սոֆիայի տաճարին ցավոք ողբերգական ճակատագիր էր սպասում։ Օսմանյան թուրքերը ոչ միայն Բյուզանդիայի մայրաքաղաքն իրենց մայրաքաղաքը դարձրին, ավերելով ու թալանելով այն, այլև քրիստոնեական հավատի գլխավոր տաճարն իրենց գլխավոր մզկիթը հայտարարեցին, աղճատելով, խաթարելով, արժեզրկելով հոյակերտ շինությունը։ 4 մինարետներից բացի կառուցվեցին նաև տաճարի բարձրարվեստ ճարտարապետությանն անհարիր ինչ-ինչ հատվածներ, ոչնչացվեցին մարմարյա շքեղ խճանկարները, որմնանկարների մի մասը։ Օսմանյան գայսրություն երբ որ ընդունեց Այա Սոֆիայի տաճարը, նրանք առաջին հերթին ցերնարգեցին նրա վերափոխմանը որպես գլխավոր մզգիթ, չէ, եւ պետք է մզգիթ մահիգի դեղատրումը կատարվեց եւ ներսի բոլոր ֆրեսկոները, որոնք պատկերում էին որմնանկարներ, որոնց նկարները բազմաթիվ են, բոլորը բացվեցին, երեսաբացվեցին եւ նրա վրա կատարվեց օսմանական, այսպես մահմեդական նկարազարդումներ կատարվեցին, քրվեց Ալլահ եւ այլն, ինչպես որ կա, բայց այնուամենայնիվ 20-րդ դարի բեղումների ընթացքին երևի ինչ որտեղ օսմանյան գայսրության մեջ համամարտկային երևի մտավորական, այսպես միտքերի այսպես աստեցության տակ նրանք արդեն գնացին այն բանին, որ պետք է բացվեր այդ բոլոր մոզաիկները, որոնք համարվում են համաշխարհային որմնանկարչության մոզաիկի, այսպես ասած, լավագույն նմուշներից։ Եվրոպական հովեր ունեցող Սուլթան Աբդուլմեջիդը 19-րդ դարակեսերին իտալացի ճարտարապետների հրավիրելով վերականգնողական աշխատանքներ իրականացրեց։ Ընդ որում վերականգնվեցին որոշ խճանկարներ, այս թվում Կոնստանտին եւ Հուստինիանոս կայսրերի դիմանկարները, սակայն վերականգնումից անմիջապես հետո դրանք կրկին փակվեցին ու փոխարինվեցին
մուսուլմանների նկարներով։ Եկեղեցու ընդհանուր խորհրդանշականությունը պատկերվում է պատկերների միջոցով, այսինքն փեթի մեջ ներկայացում է Աստված կամ Քրիստոս, ավելի ներքև հրեշտակներ, առաքյալներ, մարգարեներ եւ այն այդ սիմվոլիկան ամբողջությամբ արտացոլվում է եկեղեցու որմնանկարներում, որոնց որոշ մասը այսօր բացված է եւ նրանք այսօր մենք կարող ենք տեսնել։ Ինչ վերաբերվում է խեղաթյուրման գաբակցությամբ, այո, եկեղեցին, երբ որ Օսմանյան շրջանում վերցվեց, նրանում գար մգրդարան, նրանում գար, ասենք, թակադրության դեղ, նրանում գային այլ օժանդակ եկեղեցու հետ մասեր, վերնադուն եւ այն, բացի նրանից, որ վերափոխվեց լրիվ ինտերիերը, այսպես ասած եկեղեցուն ոչ հարազատ, ինչպես նմանավես ասենք Սերգեյ եւ Բակոսն եւ այլ բոլոր Կարի Էջամի եւ այն նրանք բոլոր անվանումով փոխվեցին եւ լրիվ ինտերիերները փոխվեցին բնականաբար, այսպես ասած մուսուլմանականացվեցին, սակայն նման գարույց ինչպես որ Այա Սոֆիան էր բնականաբար արժանի չէր այդ վերաբերմունքին եւ դրա բացումից հետո այդ բոլորը բանաներուց հետո այնուամենայնիվ Օսմանյան գայսրության ժամանակներում շատ սենյակներ նրանք վերափոխվեցին, այսպես ասած մեմորիալ նպատակների, ասենք բապտիստերիում օրինակի համար, որպես շատ չէր գարեմ, որը մգրդարաններ վերափոխվեց ինչ որ սուլտանական մեմորիալի։ 1934 թվականին Թուրքիայի առաջին նախագահ Քեմալ Աթաթուրքը Սուրբ Սոֆիայի մզկիթ դարձած տաճարը Այա Սոֆիան հայտարարեց թանգարան։ Ինտերնետային կայքեջերի բնութագրմամբ Այա Սոֆիան համարվում է Թուրքիայի այցեքարտը։ Դարձյալ ինտերնետային տեղեկատվությամբ Թուրքիայի մեծ միություն կուսակցությունը դիմել է երկրի իշխանություններին թույլ տալու 2011 թվականին մահմեդականների համար Սուրբ Ռամադան ամսին կրոնական արարողություն անցկացնել Սուրբ Սոֆիայի տաճարում։ Հետաքրքիր է, որ քրիստոնեական տաճարն այդքան սրտամոտ է թուրք կրոնամոլներին։ Սեփական հանճարով ստեղծված նման վեհաշուկ շինություն չունեն։ Սա է թերևս բացատրությունը։ 15-րդ դարից ի վեր օսմանցիները սեփականել կամ թալանել ավերել են քրիստոնեական մշակույթի բազմաթիվ տաճարներ, ոչ միայն հունական, այլև հայկական։ 11-րդ դարի կեսերից, երբ սելջուկ թուրքերը ներխուժեցին մեր տարածաշրջան, սկսվեց զանգվածաբար հայկական քրիստոնեական եկեղեցիները մզկիթների վերածելու գործընթացը։ Ուշագրավ է, որ այս երևույթը այսօր էլ թուրքագիտական պատմագրության մեջ դիտարկվում է որպես քաղաքակրթության տարածման մի յուրահատուկ դրսևորում։ Եվ ասեմ, որ վերջին ժամանակաշրջանում լույս տեսած տարբեր աշխատությունների հեղինակներ պնդում են, որ այո, իսկապես Ալփ-Ասլանը, Տուղրիլը, հետագայում նաև Օսմանյան ցեղերը յուրահատուկ ձևով քաղաքակրթական դաշտ էին ստեղծում Արևմուտքում, ընդհուպ մինչև Եվրոպա եւ դրա տակ հասկանում էին քրիստոնեական մշակույթը սեփականելու, յուրացնելու, այն մահմեդական մշակույթի վերածելու այս գործընթացի ընդհանուր ուրեմն ծիրի մեջ։ Ամբողջ հարցն այն է, որ եկեղեցիները մզկիթների վերածելու քաղաքականությունը դարձավ արդեն ավանդական 11-րդ դարից եւ դրա ամենավառ օրինակը 1064 թվականին սելջուկների կողմից, Ալփաստանի կողմից Անիի գրավումն եւ Անիի մայր տաճարի հանձնումը շադադյաններին, որոնք անմիջապես մայր տաճարը վերածեցին մզկիթի։ Եվ հետագայում, երբ որ 12-րդ դարի սկզբին հայ-վրացական զորքերը Դավիթ Չինարի ժամանակ ազատագրեցին Անին, արծաթափայլ խաչը նորից բարձրացվեց մայր տաճարի վրա։ Թուրքերը ճարտարապետություն երբեք չեն ունեցել, գրում է գերմանացի ուսումնասիրող Հայնրիխ Ֆիրբյուխերը։ Թույլ են տվել, որ փլատակների վերածվի այն ամենն, ինչ իրենց է հասել հին դարերից։ Էֆենդիները եռանդ նախանձախնդրություն են ցուցաբերել, երբ կշռքի նժարինը դրվել ոչ թե խելքը կամ միտքը, այլ բռունցքը, ահը, ավերման մոլուցքը։ 1478 թվականին Դերջանի ճակատամարտում Կոյունլու թուրքմենական ցեղերին պարտության մատնելուց հետո Օսմանյան թուրքերը ներխուժեցին Արևմտյան Հայաստանի տարածք։ 16 եւ 17-րդ դարի առաջին կես այս ժամանակահատվածում սկսվեց հատկապես Արևմտյան Հայաստանի հյուսիսային գավառների մահմեդականացման այս զանգվածային գործընթացը։ Կիսկիմ, Թորթում, Բերթագրակ, Խոտորջուր, Բունկարին այս ամբողջ հատվածը զգաց մահմեդականացման ալիքը եւ դա առաջին հերթին արտահայտվում էր եկեղեցիները մզկիթների վերածելու տարբերակով։ 1643 թվականին Էրզրումի Միջնաբերդի հայտնի Սուրբ Աստվածածին եկեղեցին
վերածվեց մզկիթի եւ ինչպես ցավով այդ մասին խոսում է տեղի հայտնի պատմիչներից Հակոբ Կառնեցին իր շինված Կարնո քաղաքին հայտնի աշխատության մեջ, ասում է, որ եւ սև գտակ անցուցին ամենուն հայոց գլուխս, այսինքն բոլոր հայերի գլխին սև գտակ անցկացրին, նրանց մահմեդական դարձրին եւ եղև մեծ սուկ ազգիս հայոց։ Եվ գիտեք ինչն է տարօրինակ, այս ամբողջ քաղաքականությունը, որ մի ահռելի շղթա է կազմում, թուրքերի մոտ դարերի ընթացքում իսկապես ընկալվեց որպես բարեգործություն, այսինքն որպես իսլամի ավանդական մոտեցումներից մեկը աշխարհի մահմեդականացման իմաստով եւ պատահական չէ, որ այստեղ բարոյական մոտեցումները միանգամայն այլ հարթության վրա հայտնվեցին։ 1915 թվականից հետո եւ մանավանդ 20 թվականից հետո, այսինքն Սևրի դաշնագիրն էլ ջրելուց հետո թուրքական պետության կառավարիչները խնդիր ունեին նվաճած երկրամասը յուրացնելու։ Արդեն հիմնական խանգարողը մեջտեղից վերացված էր, բուն բնակիչը, բնիկ ժողովուրդը, հայ ժողովուրդը, ուրեմն ոչնչացված էր, բայց կար մեծ քանակությամբ նույն այդ բնիկ ժողովրդից մնացած մշակութային արժեքներ, որոնք իրենց գոյությամբ նորից անհանգստացնում էին թուրքական պետության կառավարողներին։ Եվ այդ անհանգստությունը ապրում են մինչև հիմա, որովհետև անցած այս ամբողջ տասնամյակները ցույց են տվել, որ քանի դեռ մեր հայրենիքում, Արևմտյան Հայաստանի տարածքում հայկական հուշարձանների թեկուզ մի քանակություն, որ դեռ մնացել է, եթե կան, դեռ խնդիր են։ Այսինքն պարզ զբոսաշրջիկները, օրինակ, եթե հիմա այցելում են, չեն կարող մոտենալիս նույն խնդիրներն են ունենում, ինչ որ օրինակ ես տարիներ առաջ խորհրդային տարիներին Ադրբեջանում, որ ուղղակի հուշարձան լուսանկարելու համար կարող էին տանել միլիցիա, հետո KGB եւ այլն։ Նույն խնդիրները, զինվորական վիճակ է, անցած ամբողջ այս տասնամյակներին կացությունը չի փոխվել, ոչ թե միայն քրդերի պատճառով, սա սուտ է, որովհետև հյուսային շրջանները քրդաբնակ չեն, թուրքաբնակ են, բայց նույն վիճակն է։ Ես ընդամենը 1 ամիս առաջ Թորթումի շրջանում եի, որտեղ մեկ քուրդ էլ չկա, բայց ընդամենը եկեղեցի չէ, Բերդ տեսնելու պատճառով եկան զինվորականությունը, ժանդարմերիան, եկան եւ մեզ հեռացին ամբողջ գավառի տարածքից։ Ուրեմն վախը մեր հուշարձաններից մինչև հիմա թուրքերի մեջ է եւ ճիշտ ասած որքան ապրեն, այնքան պետք է այդ վախով ապրեն։ Այնքան խորն է եղել այդ հայկականը, այնքան հիմնարար է եղել, որ չի հաջողվում վերջնականապես ոչնչացնել, լիովին ամայացնել Արևմտյան Հայաստանը իր ժողովրդի կողմից ստեղծված արժեքներից եւ դրա վկայությունները այսօր էլ դեռ կան։ Դրա վկայությունն է պատմական Դերջան գավառում ծովի մակերևույթի շուրջ 2000 մետր բարձրության վրա դեռևս գոյատևող երկու հսկա խաչքարերը մոտ 6 մետր բարձրությամբ, որոնք թվագրվում են 12-րդ դարով եւ մինչ օրս պահպանվել են։ Դրա վկայությունն է նաեւ ապրանից վանքը, որը գտնվում է այդ խաչքարերից մի քանի 100 մետր հեռավորության վրա, որը դեռևս պահպանվում է։ Ասածս այն է, որ անցել է շուրջ 1 դար, որ հակառակորդը փորձում է ոչնչացնել, արմատախիլ անել ամբողջ հայկականը, սակայն դա չի ստացվում։ Ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի 1974-ի տվյալների 1923 թվականից հետո մնացած հայկական ճարտարապետության 913 հուշարձաններից 464-ը ամբողջովին անհետացել են, 252-ը ավերակ են, 197-ը կիսավեր։ Այս թվում Տրտաճ ճարտարապետի կառուցած Անիի մայր տաճարը, բազմաթիվ հայկական հոյակերտ եկեղեցիներ արժանացել են Սուրբ Սոֆիայի ճակատագրին, դարձել են մզկիթներ, փարախներ ու գոմեր։ Կարելի է պատկերացնել, որ քրիստոնյան որևէ մահմեդական, մուսուլմանական կոթող վերածի քրիստոնեականի կամ ասենք բուդդայական որևէ կոթող վերածի քրիստոնեականի։ Բարոյական որոշակի զսպաշապիկ կա, որը երբեք թույլ չի տա նման բան անել։ Թուրքերի մահմեդականների մոտ նրանց մի մասի բնականաբար նման մոտեցում եւ բարոյական որևէ արգելք գոյություն չունի։ Ընդհակառակը, օրինակ ես երբ որ
առիթ եմ ունեցել Արևմտյան Հայաստանում բազմիցս լինելու մզկիթների վերածած հայկական եկեղեցիների կողքին, այնտեղ հայտնված մահմեդականները, մոլլաները հպարտորեն նշում են, որ սա եղել է ժամանակին քրիստոնեական եկեղեցի եւ հետո վերածվել է մզկիթի։ Օրինակ հայտնի ասենք Խլաթի Փրխուս եկեղեցում, երբ 2000 թվականին ես եղա, ամբողջ պատերը 4 կողմից արձանագրություններով, խաչկարներով ագուցված, բայց մոլլան հպարտորեն ասում էր, որ մենք կողքին մի մինարեթ ենք կանգնեցրել եւ այն վերածել ենք մզկիթի։ Այսինքն այստեղ բարոյական որևէ արգելք գոյություն չունի եւ ամբողջ ընթացքում այս քաղաքականությունը շարունակվել է թե հայերի, թե վրացիների եւ թե բյուզանդացիների նկատմամբ։ Սա յուրահատուկ քաղաքականություն էր, որի այսպես արձագանքները նկատվում են նաեւ այսօր։ Երբ որ մեր օրերում Կարսի Առաքելոց հայտնի եկեղեցին վերածվում է թանգարանից մզկիթի, բնականաբար սպասելի է, որ այսօր եւս վերանորոգված որևէ եկեղեցի կարող է վերածվել դարձյալ մզկիթի։ Քաղաքակրթության խնդիրներին մոտենալիս այս հարցադրումները պետք է անպայմանորեն բարձրաձայնել միջազգային ասպարեզում, որովհետև նման մոտեցմամբ կարծես թե արևմուտքի զանազան հուշարձաններով զբաղվող կազմակերպություններ աչք են փակել այս իրողության վրա եւ առաջնորդվում են այն սկզբունքով, որ գոնե մզկիթների վերածվելու տարբերակով այս կոթողները փրկվում են իսպառ ոչնչացումից։ Իհարկե շատ բարդ հարց է, դժվար է ասել թե սա ճիշտ է թե ոչ, բոլոր դեպքերում կարելի է ասել, որ քրիստոնեական հավատքի առումով տեղի է ունենում սրբապղծություն։ Եվ ես կարծում եմ, որ մենք որպես հանրություն, ժողովուրդ, պետություն պիտի բարձրաձայնենք այս իրողությունը եւ մեկընդմիշտ վերջ տրվի մեր քրիստոնեական եկեղեցիները մզկիթների վերածելու դարավոր քաղաքականությունը, որը շարունակում է ցայսօր։ Եթե պետությունն է քանդել, քարեր տեղում չեք գտնի։ Սրբատաշ քարեր չեք գտնի։ Սրբատաշ քարեր կգտնեք զորանոցներում, կամ զորանոցի շրջապարսպի մեջ, կամ հենց բուն շենքերի զորանոցների պատերի մեջ։ Տարբեր գավառներում տեսել եմ լիքը զորանոցներ, անհաշիվ, այսինքն 30-40 զորանոց եմ տեսել ինքս, որ կառուցված է խաչքարերից, արձանագիր եկեղեցու սրբատաշ քարերից կամ եւ այլ։ Այսինքն մի անգամից մտնում ենք, թե չէ, իրենց հանցագործությունը մատնում են իրենք։ Առանց հասկանալու իրեն տանում։ Այսինքն կամ իրենց զորանոցներին կից չեմ հերու մի տեղ պիտի տանեն, բայց չեն մտածել։ Չեն մտածում եւ մատնում են իրենց չարագործությունները անդադ մեզ համար։ Քանդած եկեղեցիները ամենուր են, ջրամբարներ են կառուցում, որոնց տակ մնում են հուշարձաններ եւ օրինակ Կապանի Կեբան են ասում, այդ մեծ Եփրատ գետի վրայի ջրամբարը, շատ մեծ ջրամբար է։ Երբ որ կառուցում էին, մի քանի եկեղեցիներ մնալու էին ջրի տակ։ Եվ մեծ աղմուկով, ինչպես հիմա Աղթամարի Սուրբ Խաչը վերականգնեցին, ուղղակի զուռնա դհոլ անելով իր աշխարհի համար անշուշտ, տեղափոխեցին վերականգնման օրենքների համեմատ, այսինքն քանդում, վերաշարում, համարակալելով քարերը, եկեղեցիներից մեկը, հունականը։ Շատ ավելի հին երկու եկեղեցիները, 4-5-րդ դարի մեկը, 7-րդ դարի մյուսը, մնաց ջրի տակ։ Ինչու՞, որտեղ հայկական էին։ Հունականը 19-րդ դարի եկեղեցի էր, 19-րդ դարին տեղափոխվեց, մյուսները մնացին։ Աղթամարի վերականգնմանը զուգահեռ, ընդամենը 5-6 կիլոմետր հարավ, Հիլի գյուղում, որ հիմա կոչվում է Դաղյորե, վերանվաված է, Հիլի գյուղում 40 խորան Սուրբ Աստվածածին եկեղեցին կար Աղթամարին հասակակից, նորից 10-րդ դար։ Միտեղ տեղի ունեցավ նորից զուռնա դհոլով վերականգնում, միտեղ նույն ժամանակ զուգահեռաբար բուլդոզերով 10-րդ դարի տաճարը անհետացրին։ 2005 թվականի հուլիսին։ 10-րդ դարում կղզի քաղաք էր Աղթամարը։ Նրա զարդն էին Մանվել ճարտարապետի կառուցած Գագիկ Արծրունու պալատը եւ Սուրբ Խաչ տաճարը, Աղթամարի վանքի մայր եկեղեցին։ Վանա լճի այդ կղզի քաղաքից միայն Սուրբ Խաչ եկեղեցին է պահպանվել։ Աղթամարի դաջարի վերագանքնումը թուրքական պրոպագանդա է բնականաբար եւ մենք այդ պրոպագանդայից պետք է օգտվենք, որտեղ Աղթամարի դաջարը բագաս արժեք չէ քան Հայա Սոֆիայի դաջարը, իր արդակին լուծումներով դվյալ դեպքում մենք գործ ունենք Մանվել ճարտարապետի հետ, որը նույնպես ինչպես Տրտած ճարտարապետն է, կամ Անտիմիոսն է, կամ մյուս Իսիդորոսն է, նման մեծ ճարտարապետը, որը գերդեց մեզ արդակին բարձրաքանթագի օրնամենտալ
այսպես կոդեվորման միջոցով ջարդարավետական ներսից լրիվ այսպես Պերջաշուկ մի դաջար, որ նույնպես բալադական եկեղեցի էր, դա Գագի Գարջնու բալադական եկեղեցին է, եւ նրանք հիմա դա վերանորոգում են գրոնի ազատության գավակցությամբ, չէ՞։ Այնուամենայնիվ նրանք չեն ուզում խաչի դեղադրման խնդիրները, բայց գամած պետք է հարթվի այս հարցերը, որտեղ համամարտկային մշակույթն է եւ մշակույթի պատմությունը եւ համամարտկային արժեքները իրականությունն են բանջում եւ մարդկային զարգացման իրական պատկերը պետք է վերարտադրեն ուշ թե շուտ։ Հայկական ու հունական հազարավոր ճարտարապետական հուշարձաններ ավերած կամ յուրացրած մզկիթի կամ գոմի վերածած թուրքերը իրենց նախորդի Աբդուլ Մեջեդի օրինակին հետևելով վերականգնել են հայկական ճարտարապետության գլուխգործոց Ախթամարի Սուրբ Խաչ Մայր եկեղեցին, բայց արդյոք Աբդուլ Համիդի օրինակին չեն հետևելու եկեղեցու հետագա ճակատագրի հարցում։ Ախթամարի Սուրբ Խաչ եկեղեցին, որ նույնպես երկար ժամանակ համարվում էր թանգարան։ Ասում էին, որ դա բյուզանդական եկեղեցի է, կամ շատ ասում են քրիստոնեական անորոշ կերպով քրիստոնեական եկեղեցի։ Վերջերս Փարքասու դա հայկական անվանվեց, բայց պատմությունը գիտեք, ինչպես շոու էին ուզում վերածել թուրքերը, ես հիշեցի, որ այսինքն բոլորս էլ հիշում ենք, թե ինչպես մեր թագավորները հաճախ օդար թագավորների, կայսրերի հրավերներ ընդունել են եւ գնացել են, հավատացել են երթումներին, որ նրանք անձերն մխելի կմնան, չէ՞։ Հետո մեկը մորթվել է, մյուսը մորթվել, էլի գնացել են, հավատացել են։ Նույն բանը հիմա կատարվեց։ Արագս ինչ ցուցան է, որ թուրքերը վերջապես հասկացան մի բան, որ ուժը զենքի մեջ չէ, յաթաղանի մեջ չէ, ուժը բոլոր դեպքում մշակույթի մեջ է։ Եվ դրա համար ասի խարդավանքների դիմում։ Եվ ի վերջո, եթե ամփոփեմ խոսքս, պետք է հիշեմ թուրքական մի ասացվածք, որ փառք Աստծո, մենք չենք ասում, այլ իրենք թուրքերն են ասում։ Եթե ուզում ես որևէ մեկին խեղդել, նախ եւ առաջ պետք է գրգել նրան։ Ասա է ամբողջ էությունը։ Մինչև հիմա մշակութային դաշտում, եթե կարելի ասել թուրքերը ինչ որ զիջման են գնացել, դա եղել է Ախթամարի Սուրբ Խաչի նորոգությունը։ Բայց բնականաբար սա մի քանի դրդապատճառ ունի քաղաքական առումով, Եվրոպային արևմուտքին հաջողանալու համար ժողովրդավարներ կանալու տեսանկյունից եւ երկրորդ անկասկած տնտեսական զբոսաշրջության տեսանկյունից, որովհետեւ դա համաշխարհային քաղաքակրթության գոհարներից մեկն է, Սուրբ Խաչը, բնականաբար դրամ շահելու դրդապատճառով թուրքերը գնացին այդ կոթողի վերանորոգությանը։ Բայց տեսեք, արդեն քանի երրորդ տարին է Սուրբ Խաչի հանգամանքը շահարկվում է թուրքական իշխանությունների կողմից։ Եվ հիմա կես քայլ անելով Խաչի հանգամանքը նրանք պահել են եւ ուզում են մինչեւ վերջ որևէ բան կորզել մեզնից։ Ես կարծում եմ, որ սա եւս սրբապղծության մի նոր դրսևորում է, որովհետեւ նման ձևով Սուրբ Խաչը պահել անխաչ բնականաբար բարոյականության մասին խոսք լինել չի կարող։ Եվ այստեղ մենք մեր շատ ավելի արժանապատիվ ու կոշտ կեցվածքով պիտի կարողանանք հասնել նրան, որ վերջապես Ախթամարը վերադարձվի մեր պատրիարքությանը, որովհետև 19-րդ դարի վերջին 1895 թվականին Խաչատուր Շիրոյանից հետո, որը որ Ախթամարի կաթողիկոսներ վերջին, ամբողջ այդ թեմական կառույցը հանձնվեց Կոստանդնուպոլսի պատրիարքությանը, թեև մինչ այդ եւս պաշտոնապես ենթարկվում էր նրան։ Այսինքն արևմտահայ թեմերը բոլորն էլ ենթարկվում էին պատրիարքարանին, եւ այդ իմաստով, եթե խոսքը վերաբերում է վերաօծման եւ որպես եկեղեցի վերագործարկելու մասին, անպայմանորեն այն պիտի վերադարձվի Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությանը։ Սուրբ Սոֆիայի տաճար, ուրիշի ստեղծածը յուրացնելու զուտ թուրքական մոտեցում։ Արդյոք ժամանակավրեպ չէ Նոբելյան մրցանակի դափնեկիր թուրք գրող Օրհան Փամուկի խոսքը։ 1453-ին Կոնստանտինոպոլիսը գրաված Սուլթան Մեհմեդ Ֆաթիխի որդի Բայազեդ II
որ մահից հետո գահ բարձրանալով եւ չկիսելով արվեստների նկատմամբ ունեցած հոր սերը, Ստամբուլի շուկայում վաճառում է վենետիկցի հանրահայտ Ջենտիլե Բելինիի նկարած Սուլթան Ֆաթիխի դիմանկարը։ Երբ փոքր էի, այդ մասին առաջին անգամ կարդացի դասագրքում, որտեղ այդ արարքը մեկնաբանվում էր որպես ոչ միայն Թուրքիայի հրաժարում վերածննդի դարաշրջանի գեղարվեստական նվաճումներից, այլև որպես բաց թողած հնարավորություն նուրբ հղումով, որ եթե 500 տարի առաջ թուրքերը շարունակեին զարգացնել գեղանկարչության ավանդույթները, ապա գուցեև ուրիշ տեսակի ժողովուրդ դառնայի։ Օրհան Փամուկ։ Փորձ է արվում այսօր վերանորոգելու Անիի մայր տաճարը, որը գիտեք, ճարտարապետը նույն Տրթատն է, որը որ կառուցել է Այա Սոֆիայի գմբեթը երկրաշարժից հետո։ Կան խոսակցություններ այն մասին, որ նորից խոսք է գնում այն մզկիթի վերածելու մասին, որովհետև երբ որ Շադադյանները 1126 թվականին, հետո 1161-ին, 74-ին կարողացան կրկին վերագրավել անին, եկեղեցին վերածեցին մզկիթի։ Քանի երրորդ անգամ, իսկ երբ որ 1199 թվականին վերջապես Զաքարյանները նորից ազատագրեցին վերջնականորեն արդեն անին ազատագրեցին, այս անգամ պատմիչները նշում են, որ քրիստոնյաները հոգոց հանելով ասում էին, որ սա գուցե վերջին անգամն է, որ Անիի մայր տաճարը ազատագրվում է կիսալուսնից եւ վերջապես նրա վրա հավիտենապես պիտի փայլատակի խաչը։ Ցավոք սրտի դա այդպես տեղի չունեցավ։ Սուրբ Սոֆիայի տաճարը լեգենդ է, բայց ամենահետաքրքիր լեգենդը նրա վերհառնումի, վերածննդի մասին է։ Սուրբ ավանդությունը պատմում է, որ Կոնստանտինոպոլսի անկման օրը, երբ թուրքերը ներխուժեցին տաճար, այնտեղ ժամերգություն էր, որին 10,000 հավատացյալ էր մասնակցում։ Քահանան ձեռքին սուրբ մասունքներով գավաթը աղոթք էր կարդում։ Սրերն արդեն պատրաստ էին հոգևորականին խոցելու, երբ նա հանկարծ աներևութացավ եւ շարունակեց աղոթքը պատերից այն կողմ։ Ըստ ավանդության, քահանան կրկին կհայտնվի բեմի մոտ սպասավորելու ժողովրդին, երբ Սուրբ Սոֆիայի տաճարի վրա դարձյալ կփայլի քրիստոնեական հավատի խորհրդանիշը՝ խաչը։